Եսել եմ եկել Դադի բանկը հրաժեշտ տալու։ Դադի բանկի հետ կապնված է 90-ական թվականներից, երբ որ մենք այս տարածքները վերցրեցինք։ Այդ ժամանակից Դադի բանկի հետ իմ կապը անմիջապես եղել է Էդվարդյանից։ Ու այն ժամանակ, որ Դադի բանկը վերածված էր անասնակոմի, այս լրի վանասունները էին պահում, և այդ անասնակոմերը սարքեցինք մենք սրբավայր, մաքրեցինք, կարգավորեցինք, բերեցինք խաչերը, դրեցինք, ամեն ինչ արենք։ Ճիշտ է, այս խաչերը չեն, խաչերը փոխված են, բայց այն ժամանակ արդեն մենք Դադի բանկը լրիվ մաքրեցինք, այն ա Տերովանից, ասում են Տերովանից է չէ։ Այդ Տերովանից մինչև այսօր կապնված ենք Դադի բանկի հետ։ Դադի բանկը համարում էր բոլորի սրբավայրը։ Պարոն Մելքոնյան, պատերազմի ելքի մասին ինչ կարող եք ասել, որովհետև մեր բանակը բոլոր գնահատականներով և տեղեկություններով առաջնագծից եկած հերոսական պայքար մղեց, սակայն վերջնարդյունքը բնականաբար գոհացնող չստացվեց հասարակության համար, ինչու՞։ Ուրեմն մենք միջև հիմի մեր տղաները կանգնած են այստեղ, այս թևի վրա, Օմարի Լեռնաշխտան, միջև Թալիշ կանգնած են, զինվորները չեն ուզում իջնել, բայց ենեցա պայմանավորվածությունը, որ ստիպած պետք է բանանենք, ստիպած պետք է իջնենք։ Իսկ ինչ մնում է, որ ընդհանուր ելքի հետ կապնված, ուրեմն ճիշտ չկազմակերպավ այս ամեն ինչը, հուսալեկություն կար, ի սկզբանե զորքի մեջ մտցրեցին, որ հողը ծախված է, ինչի եք կռվում, ու այտենց հուսալեկեցին են մեր զորավակային տղաները, որ զորավականում ուղարկում էին այստեղ, սրանց տիրություն չէր արվում, ոնց որ դիտավորյալ տիրություն չանեն, երկու երեք օրով այստեղ էր կայս անտառներում մնում էին սոված ծառը, թողնում գնում էին, ու հետո բան էին անում, թե փախել են, ոչ մի տղա չի փախել, բոլոր տղերք եկել են կռվելու, բայց իրենց կռվեցնող չի եղել, չեն ընդունել, նորմալ ձևով հրամանատար չի եղել, նորմալ ձևով, որ ասենք այդ հրամանատարը ենթակայության տակ անցնեն ու ասենք այդ մարդը կկռվեն։ Շատ բաներ կա, որ այս ընթացքում կպարզվի, շատ բաներ կա, թե այդ ոնց եղավ էլ է, որ ամսի 7-ին Ստեփանակերտը դատարկում են, ամբողջ Ղարաբաղի ժողովուրդ գնում են Հայաստան, ու բոլորին, որ կանգնում, արցնում ենք, ասում են, ուր եք գնում, ասում ենք, գնում ենք Երևան, ով ա ուղարկեց ձեզի իշխանությունները, կամ ես ինչ մարդ, կամ են ինչ մարդ, այսինքն են հոսքը կարելի էր կանգնեցնել և այդ մարդկանց տանել առաջիկից, բայց չեղավ ոչ մի բան, չեղավ, ու այս վիճակը առաջացավ հենց դրանից։ Դուք ասացիք, որ հուսալեկություն է, հա, սերմանվել, այսինքն այստեղ հարց է առաջանում, ում կարող էր պետք գալ հուսալեկություն սերմանել հայոց բանակում այն պարագայում, երբ սա կյանքի ու մահվան կռիվ էր, Արցախը կորցնելու կամ պահելու կռիվ էր։ Ուրեմն առաջի հերթին, երբ որ դատարկեցին Արցախը, ժողովրդին ուղարկեցին Երևան, Ղարաբաղցին տղաները, որ 94-ին հաղթանակներ էին տարել, նրանք չկանգնեցին մինչև վերջ, նրանք թողեցին, իրենք էլ թողեցին գնաց, իսկ երբ որ թիկունքում այդ կին երեխա չկա, ուրեմն նշանակում այդ տարածները պետք է անձը, ու այդենց էլ արդեն նախապես, եթե վերցնում համեմատական ենք անցնում, ուսնում 90-ականների հետ, 90-ականերին ոչ մի մարդ Ղարաբաղից դուրս չի եկել, ոչ մի երեխա դուրս չի եկել, ոչ մի կին դուրս չի եկել այստեղից, ու այդ տղաները կանգնել կռվել են, հանուն իրենց ընտանիքի, հանուն իրենց հայրենիքի, և հաղթանակ այդ ժամանակ տարվել է, իսկ այս պատերազմին այդպես բան չի եղել, բոլորի ընտանիքները եղել են Հայաստանում, և բոլորի ուշքում միտքը եղել է Հայաստան, ոչ թե առաջիկից, այս է հիմնական պատճառներից մեկը։
Արայք Հարությունյանը մի քանի դեպքի մասին խոսեց, ասելով Պաստորեն ազգային անվտանգության ծառայության էլիտար ստորաբաժանումների որոշ անդամներ հրաժարվել են եղնիկների ուղղությամբ գնալ, այսինքն ըստ էության այլ պարագայում ասած, որ այլ ստորաբաժանման գումարտակներ, օրինակ Շուշիի, պայքարին են հրաժարվել մասնակցել այդ ինչ կարող եք ասել, նման դեպքեր իսկապես եղել են եւ ինչի՞։ Ես ուրեմն ես չեմ լսի Արայք Հարությունյանին, ինչ ասել, որ հնարավորություն չեմ ունեցել լսելու, բայց ինչ որ ասել է ինքը, ես չեմ կարող մեկնաբանել, որտեղ չեմ լսել ինքը ինչ ասել, բայց որ այո, ստորաբաժանումներ եղել են, որ հրաժարվել են կռվելուց, եղել են։ Զինվորության մասն էլ է համեմատական տարվում, ըստ էության գնահատական այն է, որ ադրբեջանցիները միլիարդներ են կուտակել, ունեին այնպիսի տեխնիկա, որի դեմ մենք հակախաղ չունեինք այս 20 տարիներին, 25 տարիներին բանակը չեն կարողացել համապատասխանեցնել հակառակորդի հնարավորություններին, ձեր գնահատականը ո՞ն է։ Ունենայիք, ով էր ձեզ բռնի ասեմ, ունեցեք։ Ապրիլյան դեպքերից արդեն պարզ էր դառնում, որ մենք պետք է օթում կարողանանք հավասարություն պաշտպանենք, բայց մենք հակաօթային միջոցներ ընդեցել չունեցանք, մեր օթը մնաց բաց, մինչև վերջի 5 օրը օթը բաց է եղել, ու իրենք ձեր առնելով էսենց եկել են, ռմբակոծել են, գնացել են, օթը բաց էր, դրա համար ապրիլյան դեպքերից հետո պետք է մենք մտածեինք հակաօթային պաշտպանության մասին, այդ էր ամենակարևորը, որ մենք չարեցինք ու չկարողացանք անենք։ Ռեսուրսները չբավարարեցին։ Ինչ է ռեսուրս։ Պետք է առնեիր, որ կարողանայիր պաշտպանել։ Այսինքն փող կար առնել։ Ես շատ գիտեմ, փող կար թե չկար։ Ամենաառաջի խնդրի բերանում, որ մենք պետք է կարողանանք մենք հակաօթային պաշտպանական միջոցներ ունենանք։ Զորքերում տղաները կանգնած են ու երթվել են, որ չեն իջնելու։ Հասկանում եք, շատ բարդ է հիմա այդ տղաներին իջացնելը։ 18-20 տարեկաները կանգնել են, չեն իջնում։ Հրամանը կա արդեն, բան չեն իշնում արդեն, չեն իշնում, կանգնել են, չեն իշնում։